Մեդի շանդագի շանդագի ո՞վ չեմ բարուի դայտրի լավ դայտ մայց մեր քարի ո՞վ մայց շայո մայց մայց շայո վա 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 Չէ, դեռ ավիծ կակա լիդերով։ Ոչա։ Բա, դա, չէ։ Բա, շենտի, բա։ Չէ, չէ, չէ։ Չէ, չէ։ Վա, վա, վա։ Կապի։ Միտի։ Օպա։ Վա, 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 վա։ Ոչա։ Միշենի, միշենի։ Չէ, չէ։ Վա։ Նա։ Լուշ մի տեքանը։ Բոդի բոդի բոդի։ Ահա բոսը։ Ահա գայ։ Մաուկա։ Մաուկա։ Մա շեվո։ Դա, չեմիշա։ Վայմե, վայմե, վայմե։ Ա, վա, վա։ Դա, փոքր շեյոն, փոքր դա, դեպա։ Դա։ Ջերի դա։ Դա, դա, շեյոն։ Ոդի, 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 դեպա։ Ոդի։ Ոդի, դա, փաթը, դա, դա։ Բա, դավայ, շեշիվո, շուվա շեյո։ Բա, ոդի, բա, բա, բա։ Ладно, что понять, что надо идти за жиром. Ладно, вау, вау, вау. Кайя, карга бикар.